نگاه کن گیر از آن سر پیش میخند تیر خواه کن که دو خواه ما بمزدد میهشین میمرد تر از گرم آرانز و خیلی آرانزی جور نور ما به دست کن قرز مو پاتر از اساس میهش ریت موشه کنه که لیر روخ در آن سر Ամեն մին հրաման տալավ, նավոտ կատիսում է, նա պոնինի պատրա դուխավ ընտրեք է ամեն ձևի, գնա գալիս է, նա մնամա հրամանը, տան նավոտ կանաչի պարամոյ, ծելա այսին խինք ծիմ մաչում, լող են դուխավ, պրոբլեմ կավուշ վեշ մի ձևի, խնդիր չունի. Գնալու ենք միջև վերջը առաջ հաղթելու ենք, ամեն գնովելի մեր օղը պահելու ենք, գնալու ենք ամեն մեկ սասնիք մեր ընտանիքին։ Հայ ազգը միասնական, հայ միասի, դու խավ առաջ ինա, միջև վերջ։ Եկել ենք, կրվելու ենք, հաղթելու ենք, միջև առաջ ենք, հենց հիմա սպասում ենք հրամանի, հենց հրամանատան, ամեն ինչ ավելի։ Հաղթելու ենք։ 10 տարեկան տղեկը, մոբենետ միջևից, ծովաց, տարեկան մեր մոբենետ միասին, պատրաստ եմ ճեվեր տվանը կենյան կռվային մայրանիքի մեր հողին հատը։ Առանց ուխելի ունցը հյուրանքան իրեք կռվ արդեն տսած հույնի մեր ճայր 18 տարեկան հողենքը սես տվանը կացած կռվում նա միջև վերջ, միջև վերջ չի նայում է։ Ես ինչ սկսվել է առաջ օրվանից ստեղ ենք, ոչ ենք էլ պատրաստում հետ հետ ենք, միջև վերջ առաջ ենք մինալու, անպայման կրելու ենք։ Եկել ենք մեր զինվորի կողքին կանգնելու համար ու գիտենք, որ շատ մարդիկ կան, որ էլի գալու են ու սպասում են, որ իրենց կանչեն ու մինչև էլ ստեղ են լինել։ Կապ չունի, ինչ իրավիճակը լինի, միշտ պատրաստ ենք, որպեսզի զինվորի կողքին լինենք ու մեր գործը լավ կատարենք։ Հաղթելու մինչև վերջ ենթալու ենք, այսի պիտի վերջնական լինի, պիտի վերջնական հարցը լուծենք։ Նորմալ, ատի առանձին պեն չկա, լոխ լավ արդեն կա։